Երեկ վիդեո էինք նկարել ամիսներ շարունակ կոտրված ապակու մասին, որի ներսում աղբ էր հավաքվում։ Մենք կոչ արեցինք մարդկանց միավորվել և սարքել այն։ Դա շատ կարևոր հարց է, քանի որ գտնվում է հենց Օպերայի շենքի կողքին։ Վիդեոն հավաքել էր 100 հազարից ավել դիտում, բայց իհարկե ոչինչ չփոխվեց։ Եվ ես ու իմ եղբայրը որոշեցինք շտկել այս խնդիրը։ Չափերը վերցրեցինք, գնացինք շինանյութ անհրաժեշտ պարագաները գնելու, փորձեցինք գոնե էսթետիկ հարցը լուծել, որ տուրիստի աչքը չծակի։ Գիտեք, մեր ազգը շատ է հպարտանում իր մեծերով, բայց շատ հաճախ չգիտի, թե ինչպես արտահայտել իր հարգանքը։ Իսկ մենք որոշեցինք այսպես արտահայտել մեր շնորհակալությունը Խաչատրյանին, Բաբաջանյանին, Մանսուրյանին և Օպերայի շենքի ողջ աշխատակազմին։ Շատերը գրում էին, որ սա մասնավոր տարածք է, մի մասն էլ գրում էր, որ պետական, բայց ինչ կապ ունի, սա մեր հայրենիքն է։ Մեկնաբանություններում գրեք, սիրուն է ստացվել, թե ոչ։ Եվ անպայման լայք դրեք, որ նյութը տարածվի։ Շնորհակալություն։